Ինչը բացառում է, որ իրենց ինչ որ բան թաքցնեն, են մեկ մեր թերություններն են չենք թաքցնում, երբ վերջերս խոսում ենք իրավապահ համակարգում դավաճանների մասին, դա նույնիսկ խոստովանություն է, հետո երբ մտածում տանջվում եմ այդ թեմայով, ինձ օգնությունն է գալիս Սուրբ Գիրքը, եւ Սուրբ Գիրքը գալիս է օգնության, որ նույնիսկ Հիսուս Քրիստոսի հարուստ առաքյալների մեջ կար դավաճան, այնպես որ եթե նույնիսկ Հիսուսն ի վիճակի չի եղել անդավաճան կարծային քաղաքականություն վարել, մեծամտություն կլինի կարծել, որ որևէ վարչապետ դա կարող է անել։ Խնդրեմ, պարոն Սամսոնյան։ Գիտեք, ոչինչ չի թաքցվում, կարևորը միայն այս պարգևա վճարները, օրինակ ամեն օր ինչ որ նոր բան է։ Դա ես ազացի սխալ բացեցի, ոչինչ իմ հազը դրա հետ կապ չունի, հուսով եմ ես չեմ տարածի կամ առավելես վարակակից չեմ լինի։ Ուրեմն անկեղծ, գիտեք, Նիկոլ Փաշինյանի գործունեության ողջ շրջանը ես որպես վարչապետ մի կարմիր sense թելով ինչ որ համեմատությունների շարք է իր անձի եւ տարբեր պատմական եւ անգամ կրոնական կերպարների հետ։ Նիկոլ Փաշինյանը, հիշում եք, մի անգամ ասաց, որ պետք է ունենալ Հիսուսի սինդրոմ։ Այդպիսի բան, այդ անգամ հոգեվորականները մի քիչ երկմտելով, այսպես ասում էին, լավ, ինչ աշակում Հիսուսի սինդրոմ, այդ ոչնա սինդրոմ իրականում համարվում է որպես բացասական երևույթ, չէ՞, ինչ որ առումով։ Մի խոսքով, հիմա նա նորից իրեն համեմատում է Հիսուսի հետ, իր աշխատակիցներին, իր նշանակած կադրերին համարում է առաքյալներ, թերևս հայտնի մի քանի պաշտոնյայի համարում է հուդաներ։ Այսինքն, հասկանում եք, մենք գործ ունենք մարդու հետ, որին քաղաքական գնահատականներ տալը քաղաքական կամ քաղաքագիտական ավելի շուտ կազուսների է, կազուսների առաջ է բերում։ Երբ որ մարդը փորձում է քաղաքական կամ քաղաքագիտորեն նայել եւ հարցին, օրինակ Փաշինյանի գործունեությանը, իր գործունեությանը սեփական մեկնաբանության մեկնաբանություններին գնահատական տալ, կասուսներ են առաջանում, դա հակակաղաքական է, դա հակակաղաքագիտական է, չկա նմանատիպ բնորոշումներ, ու դրա համար ես միշտ հակված եմ ասել, որ այստեղ ավելի շուտ մենք դիագնոզի հետ գործ ունենք, սա ավելի շատ հոգեբանական, չեմ ասում հոգեկան, հոգեբանական բարդույթների դրսև արտահայտում է, հա, տեսեք ինչ է նշանակում, անգամ Հիսուսը չէր կարող, այսինքն ես Հիսուսից լավը չեմ կարող լինել, բայց միչև Հիսուս ձգում եմ, որտեվ իմ մոտ է լա, հա, այսինքն կան մարդիկ, ովքեր դավաճան, դա Հիսուսին էլ են դավաճանը, ինչ եք ուզում, եթե Հիսուս, այսինքն հասկանում եք, մենք այստեղ այդ բարդույթի հետ գործ ունենք, չի կարող լինել, չի կարող լինել, ինչի՞ չի կարող լինել, Հիսուսի ճիշտ, դե միգուցե ինչ որ պահ գա, որ ինքը արդեն սկսի, դա արդեն այդ վիճակի ծառացումից կախված կլինի, միգուցե ժամանակ գա, որ ինքը սկսի մտածել, որ ինքը կարող է ավելին լինել, քան Հիսուսը, այդտեղ արդեն համատությունները ավելի հետաքրքիր կլինեն, հասկանում եք, քաղաքական ինչ որ տարեր պետք չի փնտրել, հատկապես վերջին շրջանում այդ շոուների պակաս մենք չունենք, օրինակ ես 100%-ով գիտեմ, որ օրինակ իր այդ սելֆիները, այդ շարքը, որ ասում էր 1000 բուկլետ է բաժանել, այդ շարքը եղել է ամբողջությամբ ստեղծված, հարուցված թաղապետարանի աշխատակիցների կողմից, օրինակ ոչ մեկ սրան ուշադրություն չէր դարձրել, հետո նույն ձևով մյուս բանը, հա, մյուս գործողությունները, այդ մարտի 1-ի երթը չեղարկելով կորոնավիրուսը մեջտեղ բերել է եւ այլն եւ այլն, բայց եկեք այսպես ասենք, մենք չպետք է թույլ տանք, որ հանրակրվեն չեղարկվի, որովհետեւ հանրակրվեն չեղարկվելու նա փորձելու է հանրակրվեն չեղարկել այն ժամանակ, երբ որ 100%-ով վստահ լինի, որ անգամ կեղծիքներ չի կարողանալու անել, քանի որ ինչպես արդեն բոլորը վստահ են եւ միակարծիք են այստեղ, նա առանց կեղծիքի չի կարող 650,000 ձայն ապահովել եւ նա պետք է դիմի կեղծիքների։ Մենք ունենք արդեն ահազանգեր եւ այլն եւ այլն, բայց այլ թեմա է, սրա մասին ավելի ուշ կխոսենք դերևս մոտ օրերս, բայց պետք չէ Փաշինյանի գործողություններում, հայտարարություններում լուրջ խորը քաղաքական ինչ որ իրադարձությունների կամ սպասվող իրադարձությունների կամ ճանապարհային քարտեզի տարեր փնտրել։ Մարդու մոտ կան խնդիրներ, բարդույթներ, որը նա գնալով ավելի արտահայտի չէ դարձնում, եւ թերևս կարելի է ֆիքսել, որ նա իրեն իրոք այո Հիսուս է համարում եւ նա միգուցե այդ մորուքը չի պահում որպես որ նմանվի Մոնթե Մելքոնյանին, այլ ավելի հեռուն է գնում նրա մորուքը, բայց նոր կտակարանի հետ կապ ունի, երևի այդպես կարելի է միայն ասել։